Նայրիցին էր այսօր մոտ 1.5 ժամ փակել էին գործարանի հարակից ճանապարհը։ Նրանք նշում էին, որ իրենց հերթական անգամ խաբել են, ու թեև վարչապետն անձամբ էր խոստացել, որ մինչև հուլիսի 15-ը կվճարվի աշխատակիցների 1.5-ից 2 տարվա չստացած աշխատավարձը, խոստումը չի կատարվել։ Այսօր ցույցերը համակարգող խմբին իր մոտ է կանչել Նայրիտի տնօրեն Ռուբեն Սաղաթելյանը և տեղեկացրել, որ պարտքը կմարվի միայն այն դեպքում, եթե աշխատակիցները փաստաթուղթ ստորագրեն, որ հետագայում չեն պահանջելու աշխատավարձի չվճարման հետ կապված տույժերն ու տուգանքները։ Ագրենք ինչ որ փաստաթուղթ, որ չեն պահանջելու այդ տուգանքը։ Սկսեմ նրանից, որ դա մեծ շանտաժ է։ Իրավունք չունի ինձ այնպեսի տուղթ պահանջելու, բայց միայն դրա վրա չի կացում են, ստորագրեք։ Բերեք, այսօր ստորագրում եմ, վաղ իմ գումարը նստացրու։ Դուք մեր գումարները աշխատավարձի վճարում ամսի 15-ին ոչ որ խոստացել են։ Այդ նշանակում որ նախարարը, վարչապետը ու ընդհանրապես այս երկու որևէ մեկը երկրի նախագահին մարդատև չի դնում։ Դա երկրի նախագահի հանձնարարականն է։ Ոստիկանները հորդորում էին բացել ճանապարհը, վարորդներից շատերն էլ վիճում էին ցուցարարների հետ, նրանցից ոմանք սակայն միանում էին ցույցի մասնակիցներին։ Մարդիկ այս միջոցով ուզում են իրանց ձայնը հասցնել կառավարությանը, ինձ թվում է։ Ճանապարհն այնուհանդերձ բացվեց, նայրիցիները սակայն նշում էին, որ չեն հանձնվելու և շարունակելու են պայքարը։ Երկրի ղեկավարի անունից, երկրի վարչապետի նախարարը մեզ հավաստիացրեցին, որ ամսի 15-ին այս ամսի, այսինքն վաղը, մեր աշխատավարձները ամբողջությամբ հագելու են։ Իսկ հիմա եկել են դիրեկտորը մեր, գլխավոր Սաղաթելյանը, ասում է, գիտեք, վաղը փողը չի լինելու։ Այսինքն նախագահը խափում է, վարչապետը խափում են, սա սուտ ասան են։ Պարքերի մարում ենք պահանջում, իրանց խոսքի տեր լինել ենք պահանջում, հասարեն ոչինչ չի արվել։ Այս պահին բլանկներ պետք է բերվեր տնօրենի կողմից, դա էլ չարվեց, համաձայնվեցինք դրան էլ, հասարեն ոչ էլ դա է արվում։ Ել մենք ոչինչ չունենք ասելու, տնօրենի իրավասու չի այդ մեր ոչ մի հարցին պատասխան տալու, ուրեմն թող իրանք պատասխանեն։ Չվճարված աշխատավարձի յուրաքանչյուր օրվա համար հաշվարկվում է 0.15%-ի չափով գումար։ Տույժ ու տուգանքներից նրանցից շատերը համաձայն են հրաժարվել, եթե ամբողջ գումարը ստանան 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ասացինք, եթե կար նման բան, այդ գործընթացը սկսեիք 1 ամիս առաջ, որպեսզի այսօր լրիվ ավարտված լիներ եւ այսօր մենք մեր գումարները ստանայինք։ Տնօրենը պատասխանեց, դե սխալվել ենք հիմա։ Մտավախությունը այն է, որ հետաձգում են այդ գումարների տալը, նույնիսկ այդ մայր գումարի տալը ձգձգում են։ Ճանապարհը փակելուց հետո Նայրիտի տնօրեն Ռուբեն Սաղաթելյանը երկրորդ անգամ գնաց էներգետիկայի և բնական պաշարների նախարարություն։ Այս անգամ նա իր հետ բերեց բլանկը։ Այս եղանակով աշխատավարձ ստանալ ցանկացողները վաղվանից կարող են ստորագրել այն։ 5 աշխատանքային օրվանից հետո գումար չստանալու դեպքում Նայրիտցիներն անժամկետ նստացույց կսկսեն։